Քաղաքականությունից մինչև առողջապահություն, կրթություն ու գիտություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ Սփյուռքի մեր հայրենակիցների հարցերին պատասխանում է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Քաղաքացու հարցին, ինչու մեր երկրում նեյրոֆիբրոզ հիվանդության դեմ գոյություն ունեցող դեղամիջոցն անվճար չի տրամադրվում, վարչապետն արձագանքում է. 2024 թվականի բյուջեով մենք այդ դեղերի անունները անվճար տրամադրվող դեղերի ցանկը ընդլայնելու ենք։ Տեսեք, նաև պրակտիկայում մենք հետևյալ խնդրին ենք հանդիպում, որովհետև ակնհայտորեն նույն հիվանդության բուժման համար կան տարբեր դեղամիջոցներ, ընդ որում տարբեր ազդեցություններով, տարբեր գներով, տարբեր հասանելիությամբ, եւ այնուամենայնիվ մենք ձեր նշած հիվանդության համար Հայաստանի Հանրապետությունը տրամադրում է դեղամիջոց, որը չենք կարող ասել, որ վատ դեղամիջոց է, որովհետեւ բոլոր դեղամիջոցները ձեռք բերելու առաջ փորձակվում են, նրանց էֆեկտներն են հաշվի առնվում։ Վարչապետը հավելեց, 2024-ից կներդրվի առողջապահության ապահովագրության համակարգը։ Առաջին փուլում պետ բյուջեի միջոցների հաշվին ապահովագրությունից կօգտվեն առավել խոցելի խավերը։ Առողջապահության ապահովագրությամբ ոչ թե անվճար դեղորայք կտրամադրվի քաղաքացիներին, այլև գումար, որպեսզի քաղաքացին ինքն իր նախընտրած դեղը կարողանա ձեռք բերել։ Գերմանաբնակ մեր հայրենակցին էլ հետաքրքրում է. Հայաստանում մեզ բոլորիս հայտնի Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Գագիկ Ծառուկյանը, Հովիկ Աբրահամյանը եւ մի շարք այլ մարդիկ, ովքեր Հայաստանից փախչած են եւ գտնվում են Ռուսաստանում, Կրեմլում, Կրեմլի մեծ հովանու ներքո, դա իմ անձնական կարծիքն է։ Ասացեք, խնդրեմ, այս մարդիկ բոլորը անցնում են քրեական գործերով եւ մինչ օրս չկա որևէ օրինական դատավճիռ։ Ձեր ասած այդ պողպատե մուրճը չի գործում, պարոն վարչապետ, եւ ասացեք, խնդրեմ, երբ են պատասխան կրելու վերնշված անձինք։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ամենակարևոր պահանջը արդարությունն է, որպեսզի երկրում լինի արդարություն։ Եվ պիտի նաև խոստովանեմ, որ կա այդպիսի ըմբռնում, որ արդարություն ասելով, կամ ավելի ճիշտ մի շարք կոնկրետ քրեական կամ ոչ քրեական գործեր, մարդիկ ընկալում են ինդիկատոր, կամ չգիտեմ, ընդ որում ես չէի ուզենա հիմա անձերի անդրադառնալ, որովհետև բայց մի մարդկանց մի խմբի համար այդ ինդիկատորը, այսինքն ցուցիչը, այս խումբ մարդիկ են մեկ ուրիշ խմբի համար, քաղաքացիների համար այլ խումբ մարդիկ, որովհետև եթե այդ մարդիկ ազատության մեջ են, ուրեմն Հայաստանում արդարություն չկա, այլ երբ որ այդ մարդիկ չլինեն, ազատության մեջ Հայաստանում կլինի արդարություն։ Կա այս ճանապարհը, որ գնանք, էս անենք եւ մարդիկ կասեն, այդ տեսեք հլը ոնց արեց։ Եվ կա երկրորդ ճանապարհը, երբ որ ինստիտուտներ ստեղծենք եւ այդ ինստիտուտների առաջ դնենք խնդիրներ, բայց ոչ թե մարդկանց անուն ազգանունը տանք ասենք, այ սրան դատել, սրան չդատել, սրան էսքան, այլ պահանջենք արդարություն եւ արդարադատություն, որովհետեւ հանցագործները մեկա չեն փախնի նրանք, ովքեր հանցագործ են, հանցագործները չեն փախնի ոչ մի տեղ, եւ նրանք անխուսափելիորեն կարժանան իրենց պատժի։ Հարցին, ի վերջո Ադրբեջանը համաձայն է 3 սկզբունքների շուրջ խաղաղության պայմանագիր կնքել Հայաստանի Հանրապետության հետ, Փաշինյանը պատասխանում է. Եթե վերլուծենք հայտարարությունը, հստակ չէ, որ չեն կարող վստահաբար պնդել, որ Ադրբեջանը հրաժարվում է այդ 3 սկզբունքների հիման վրա խաղաղության պայմանագիր կնքել, բայց նաև չեն կարող վստահ ասել, որ Ադրբեջանը վերահաստատում է իր հավատարմությունը այդ 3 սկզբունքներին, եւ անհրաժեշտություն կա բանակցությունների ընթացքում այս հարցերը եւ նրբությունները պարզաբանել, եւ ինչպես տեսակ, ինչպես գիտեք, նաեւ առաջիկայում
այդպիսի քննարկում գոնե քարտեզների եւ սահմանների մասով նախատեսված է, եթե չեմ սխալվում, նոյեմբերի 30-ին սահմանագծման հանձնաժողովների աշխատան ֆորմատով եւ այդ քննարկումներից նաեւ մենք հետեւություններ կանենք եւ եթե այլ բանակցություններ լինեն, այլ բանակցություններից մենք հետեւություններ կանենք, թե արդյոք Ադրբեջանը պատրաստ է այդ սկզբունքների հիման վրա գնալ խաղաղության, թե Ադրբեջանը հրաժարվում է այդ սկզբունքներից։ Պաշինյանը նկատում է, չնայած Ադրբեջանի կողմից հնչել է հայտարարություն, որ Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, բայց Հայաստանի համար պարզ չէ, թե ադրբեջանական կողմն ինչ նկատի ունի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականություն ասելով։ Այս հարցի պարզաբանումը առաջիկա բանակցային գործընթացների հիմնական խնդիրն է, ընդգծեց Փաշինյանը։ Քաղաքացուն հետաքրքրում է, երբ է Հայաստանում արգելվելու ռուսական հեռուստաալիքների գործունեությունը։ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև 2020 թվականի դեկտեմբերի 30-ից գործում է համաձայնագիր Հայաստանի եւ Ռուսաստանի կառավարությունների զանգվածային հեռահաղորդակցման ոլորտում համագործակցության մասին, եւ այս պայմանագրով կարգավորվում են մեր հարաբերությունները Հայաստանում ռուսական եւ Ռուսաստանում հայկական հեռուստաալիքների հեռարձակման պայմանների վերաբերյալ, եւ այնտեղ կա շատ հստակ կարգավորում, որ երկրի ներքին գործերին միջամտելու, երկրում ներքաղաքական իրավիճակը ապակայունացնելու ուղղությամբ ջանքեր չպետք է գործադրվեն, եւ մենք նաեւ մեր պետական ինստիտուտները հեռարձակման հանձնաժողովը հեռուստատեսային եւ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը վերջին ամիսներին հատկապես արձանագրել են որոշակի խնդիրներ, որոնք մեր կարծիքով եւ մեր պետական ինստիտուտների կարծիքով խախտում են նշված պայմանագրերը։ Պաշտոնական նամակով ռուսական կողմին հրավիրել է կոնսուլտացիաների, որպեսզի մենք այս իրադրությունը քննարկենք։ Իսկ ինչ վերաբերում է վճարումների դիմաց Ռուսաստանի Դաշնության կողմից սպառազինությունների չմատակարարմանը, Փաշինյանը հայտարարեց. Տեղի են ունենում քննարկումներ, թե ինչ մեխանիզմներով այդ խնդիրը լուծել։ Օրինակ տարբերակներից մեկը կարող է լինել վճարված գումարների չափով, օրինակ Ռուսաստանի Դաշնությանը Հայաստանի Հանրապետության ունեցած պարտքից նվազեցումը, որը տարբերակներից մեկն է, միակ տարբերակը չէ։ Խնդրում եմ նշեք, մենք մեռնեցիներս եւ Հայաստանի Հանրապետության անվտանգային առումով ինչ սահմանում ունենք։ Արդյոք որևէ վտանգ եւ ապակայունացման հավանականություն կա, թե ոչ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը բազմամիլիարդ ծրագրերը իրականացնում, իրենք ընդհանրապես ամբողջ Հանրապետությունում եւ Սյունիքի մարզում մասնավորապես։ Օրինակ, ես վերջերս ես հաշվետվություն էի ուզել, եւ վերջին 5 տարիներին մենք ամենամեծ ներդրումները անել ենք Սյունիքի մարզում։ Սյունիքը անվտանգային խոցելի գոտի որպես հենց առանձնացնենք, ոչ, մենք չենք առանձնացնում, եւ Սյունիքի մարզի զարգացումը, բարեկեցությունը, անվտանգությունը մեր ամենօրյա աշխատանքի մեջ է, եւ ելի եմ ասում, իհարկե այն անվտանգային խնդիրները, որ ունենք, այդ անվտանգային խնդիրները կան եւ Տավուշում, այդ անվտանգային խնդիրները տեսնում եք կան եւ Գեղարքունիքում, Արարատի մարզում, Վայոց ձորի մարզում, Սյունիքի մարզում, այդ անվտանգային խնդիրները կան եւ ակնհայտ են, բայց այդ անվտանգային խնդիրները պետք չի ոչ թերագնահատել, ոչ գերագնահատել։ Եվ այդ անվտանգային խնդիրների լուծելու համար է, որ մենք խաղության օրակարգն ենք որդեգրել, եւ նաեւ միջազգային շատ ուժեղ, բավականին ուժեղ կոնսոլիդացիա ենք ապահովել Հայաստանի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության, անկախության եւ ժողովրդավարության պաշտպանության շուրջ։
աշխարհում բացարձակ անվտանգություն չկա, Հայաստանը պետք է այս միջավայրում հուսալի անվտանգային մեխանիզմներ ձևավորի։ Փաշինյանը համոզմունք հայտնեց, որ 100% անվտանգություն կարող է ապահովել միայն տևական դե յուրե արձանագրված պարտադիր խաղաղությունը։ Անդրադառնալով Ադրբեջանում պահվող գերիների հարցին, Փաշինյանը նշեց, Հայաստանը պատրաստակամություն է հայտնել մեր երկրում դատապարտված ադրբեջանցիներին փոխանակել հայ գերիների հետ բոլորը բոլորի դիմաց սկզբունքով։ Հասմիկ Ֆարադյան, Արմալուր։